Եվ այսպես ուշադրություն հրատապտեղ է կատվություն Հայաստանում են գտնվում ՀԱՊԿ-ի անվտանգության խորհրդի ներկայացուցիչներ ընդհանում է համաժողով, որի ժամանակ Ալեն Սիմոնյան հայտարարեց, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը չի կարող լուծվել Լեռնային Ղարաբաղի ժողովրդին անտեսելով։ Դա որևէ ձև չի կարող դառնալ քննարկելի թեմա, մինչև որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կարծիքը չլսի ամբողջ աշխարհը։ Սա իհարկե ոգեշնչող ելույթ է Հայաստանում, նման ելույթներ ունենալը պետք է ավելի շատ ասնել, որպեսզի թշնամին իմանա, որ Ղարաբաղի ժողովրդին, Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի ղեկավարությունը երբեք մենակ չի թողնելու և նրանք շարունակելու են ապրել Լեռնային Ղարաբաղում ազատ, անկախ և ամենակարևորը անվտանգ։ Սա է կարևորը, որ մի հատ իրանք հասկանան, որ իրենք ՀԱՊԿ-ի ներկայացուցիչները կարող էին օգնել Հայաստանին ոչ թե Ղարաբաղի հարցով, այլ այն հարցով, որ ադրբեջանական զորքերը մտել են հայկական տարածք, ներխուժել են, 3.5 կիլոմետր շարժվել են առաջ, այսօր էլ գտնվում են այդ տարածքներում, ՀԱՊԿ-ին դիմեցինք ոչ մի արձագանք, ասում է՝ բանավոր մի դիմեք, գրավոր դիմեք, գրավոր են դիմում, Պուտինը զանգում, ասում է՝ այդ դիմումները մոռացեք, ես էս այս հարցերը կգցեմ իր տեղը։ Հիմա մենք ասում ենք, եթե հարց տեղ գցող եք, մենք որևէ ձև ՀԱՊԿ-ին չենք դիմում, թող Ադրբեջանը չկրակի։ Եթե կարող եք, ապահովեք ձեր սիրելի Ադրբեջանի այդքան գործողությունները։ Եթե ոչ, ուրեմն ՀԱՊԿ-ը ստիպված է լինելու զորքով գալ կանգնել Հայաստանի և Ադրբեջանի սահմանին ու հսկել խաղաղությունը, հսկել սանձարձակ Ադրբեջանի բոլոր գործողությունները։ Հիմա Պուտինը ինչ է ասում, ինքը ասում է հետևյալը. Ղարաբաղի խնդիրը պետք է լուծվի բանակցային ճանապարհով, որոնք են ճանապարհները, այսինքն փող զիջում։ Հիմա Հայաստանը զիջել է 7 շրջան, հերթը ումն է զիջելու։ Ադրբեջանի իհարկե, Ադրբեջանը մինչև այսօր ինչ է զիջել Հայաստանին, ոչինչ, նույնիսկ այն տարածքը, որը պետք է մնա հայերին, այսինքն Ղարաբաղի հայերին, այդ տարածքների մասին իրենք խոսում են այնպես, որ սա էլ ենք վերցնելու։ Բայց Պուտին ինքը ուրիշ բաներ է մտածում, ինքը մտածում է, որ Ղարաբաղը սովետի ժամանակ ռուսներն են տվել ադրբեջանցներին, այսօր Ղարաբաղը պատկանում է ռուսներին, ռուսները պետք է գան իրենց զորքերով տեղակայվեն Ղարաբաղում, եւ թե ինչ որ մեկ հայ կլինի, թե ադրբեջանցի, փորձի պնդել հակառակը, շատ վատ կլինի այդ երկրի համար։ Հիմա Ադրբեջանը արհեստականորեն լարում է Ռուսաստանի հետ հարաբերությունները, որ բարձրանա եվրոպացների ու ամերիկացների աչքերին, ռուսներն էլ ի ուրախություն մեզ գտնվում են Ղարաբաղում, այսինքն եթե պետք լինի, ռուսները Ադրբեջանին վերացնելու համար ունեն շատ հեշտ ճանապարհ. զորքը Ղարաբաղում է, կա Ղարաբաղի խնդիր, կա նաև ճշմարտություն, որ Ղարաբաղի խնդիրը ստեղծվել է սովետական միության տարիներին, սովետի փլուզումից հետո, ռուսը կասի սովետին է ստեղծվել այդ խնդիրը, ես հիմա լուծում եմ, չկա սովետ, չկա նաև սովետի որոշումներ, և Ղարաբաղը պետք է դառնա կրկին Ռուսաստանին, այսինքն Ռուսաստանն է չէ որոշել, որ պետք է անձնվի Ադրբեջանին 100 տարով եւ այլն։ Հիմա Ռուսաստանն ասում է, նախ անցել է 100 տարին, փլուզվել է Սովետը, ոչինչ արդեն նրանից չի մնացել, պայմանագիր նման գոյություն չունի, տարածքը պետք է Ադրբեջանը վերադարձնի։ Հիմա չի անի Ռուսաստանը, որովհետև հիմա սպասում է Ադրբեջանի գործողություններին, բայց եթե Ադրբեջանը դարձավ Վրաստան կամ Ուկրաինա, ռուսները տրորելու են անցնեն, չեն նայելու ոչինչի վրա։ Ադրբեջանական նավթահորերը լինելու են ռմբակոծության ամենաառաջնային թիրախները, արդեն ռուս գեներալներն են սրա մասին խոսում, որ Ղարաբաղում ռուսների աչքի առաջ կրակում էին հայերի վրա, ռուս գեներալները ասացին, խփեք սրանց նավթահորերին, թող հանգիստ նստեն տեղներում, այսինքն կա ճշմարտություն, որ իրենք պատրաստվում են դա անել։ Ծայրահեղ լարված իրավիճակ է Երևանում, ցուցարարների և ոստիկանության միջև բախումի պատճառով վիրավորների մասին արդեն հայտնել ենք, և այսպես իշխանությունը մեղադրում է ցուցարարներին, որ նրանք քարեր են շպրտել ոստիկանության աշխատակիցների ուղղությամբ, և որի պատճառով 20 ոստիկան ստացել է գլխուղեղային վնասվածքներ, և նրանք եղել են առնահոսության մեջ, նրանց դժվարությամբ են հասցրել բուժ օգնություն ցուցաբերել, քանի որ իրավիճակը լարված է եղել և շատ բարդ է եղել օգնություն ցուցաբերելը, իսկ ովքեր որ քիչ ծանրության վնասվածքներ են ստացել, մինչև այս պահը գտնվում են ցուցարարների դեմ դիմաց կանգնած, նրանց բուժ օգնություն չի ցուցաբերվել, այսպես են մեկնաբանում իշխանությունները,
հիվանդիմությունն ասում է, որ ոստիկանությունը իրենց հայոյել է եւ ոստիկանությունը գնացել է բախումների սադրելով իրավիճակը։ Ամեն ինչ իհարկե բնականաբար նկարահանվում է, բոլորը տեսնում են, թե ինչ է կատարվում։ Փառք Աստծո, այսօր տեխնիկան հնարավորություն է տալիս տեսնել պարզելու, թե մեկը հարվածում է, թե ովը քար շպրտել, ում ա կպել այդ քարը, ով կրակեց, ամեն ինչ տեսաձայնագրվում է եւ կհրապարակվի։ Արդեն քիչ-քիչ կադրեր են հրապարակում, բայց մեզ պետք չի այն կադրը, որը պետք է ձեռք տա իշխանություններին կամ որը պետք է ձեռք տա անդիմությանը։ Երկու կողմն էլ պատասխանատվություն են կրում, մարտի 1-ին են ուզում ստանալ։ Իհարկե իշխանությունը ձեռք է տալիս անդիմությանը փողոցից մաքրել, անդիմությանն էլ ձեռք է տալիս հետևյալը, որ իշխանությունը գնալով ավելի նյարդային դառնա և կտրուկ որոշումներ կայացնի։ Իսկ իշխանության կտրուկ որոշումներից հնարավոր է արդեն ընդդիմության հավաքներին ավելի շատ մարդ մասնակցի, որովհետև եթե տեսան փողոցում մի քանի ընդդիմադիր ծայրահեղ ծանր վիճակում է, միանգամից այդ ընդդիմադիրների թիվը ավելանում է, որովհետև իշխանությունը նմանվում է Սերժի իշխանությանը, Սերժը ինչպես էր փողոցները մաքրում ջրցան մեքենաներով։ Բայց պետք է հասկանալ հետևյալը, որ վերջապես հայը հայի դեմ է կռվում, ոստիկանը հայա, ընդդիմադիրը հայա, իշխանությունը հայա։ Եվ եթե հայերեն խոսալ չգիտեն ու չեն կարող բանակցել իշխանություն, ընդդիմություն, ինչ որ համաձայնություն լինի, ինչ որ բանի շուրջ, եւ իշխանությունը թեկուզ մի հարցում ընդառաջ գնա անդիմության, անդիմությունն էլ իր հերթին իշխանության ընդառաջ գնա ու այս բողոքի ակցիաները վերանան, երկիրը գտնվում առանց այդ էլ ծանր վիճակում, ծանր բանակցություններ, ծանր պրոցեսներ, եւ այս պայդրությամբ ընդանում է հայ-ադրբեջանական սահմանազատումը, սա եւս լուրջ խնդիր է պետության համար, ու երկրի ներսում կազմակերպել նման բաներ, իսկ իշխանությունը թույլ տա, որ դա երկարի, դա արդեն վտանգավոր է, մի օր այսպես բան լինելու էր, եւ ոստիկանությունը իսկապես կարողացավ մի ամիս իր նյարդերը հանգիստ պահելով աշխատել, ընդդիմությունը իհարկե որոշ տեղերում անցավ իր չափը, բայց այնպես չանցավ, որ հեղափոխության ժամանակ Փաշինյանն էր անցել, ամենայն դեպս սա տարբեր բաներ են, այն ժամանակ այլ էր խնդիրը, հիմա այլ է, եւ պետք չէ ոչինչի հետ համեմատել, կա այն ինչ կա, եւ եթե մենք չենք հասկանալու, որ այդ ընդդիմությունը, այդ ոստիկանությունը, այդ իշխանությունը իրենք հայ են, ուրեմն ներքին թուրք կա երկրի ներսում, որը չի ուզում, որ այս ժողովուրդը վերջապես հանգիստ խաղաղ ապրի։ Եթե որևէ մեկը որևէ մեկի հետ խոսելու բան չունի, ուրեմն թող գնան իրենց տներով ապրեն և որոշեն իրենց տան ներսում ինչ պետք է տեղի ունենա, այլ ոչ թե երկրի ներսում։ Ժողովրդի կյանքը փչացնելով ոչ մեկ իշխանության չի մնա։